Ողջույն արգերի հետևորդներ, ուրեմն քիչ առաջ հայտարարել էի, որ live եմ մտնելու, Facebook-յան live եմ ունենալու, որտեղ պիտի անդրադառնամ վերջին ու մի քանի օր նա 2 օր առաջ գրեթե, ուրեմն Լիտվայում տեղի հայամանքի հետ հանդիպման ժամանակ կապիտուլան թողատու Նիկոլ Փաշինյանի իրանահայ կառույցների հասցեին հնչեցրած որոշ մեղադրանքների։ Գիտեք, նախքան սկսվելը մինչև միանալ մեզ նաև ուրիշները, մի քանի բացառություն պետք է տամ։ Ընդհանրապես ես որոշել էի շատ լայվերում նման հարցերի չանդրադառնալ չարձագանքել, ինչպես նախորդ լայվի ժամանակ էլ ասեցի գլխավոր սպիրկի գործերի գլխավոր հանձնակատարի ժամանակ որոշել էի չխոսել, բայց խոստումս խախտեցի եւ խոսեցի։ Այս դեպքում էլ նույնն էր, որոշել էի ընդհանրապես չանդրադառնալ, ժամանակ չհատկացնել հիմարություններին պատասխանելու համար։ Բայց այդ ամեն դեպքում երբեմն կան այնպիսի թեմաներ, որոնց եթե չես պատասխանում, եթե լռում ես, այդ լռությունը նշանակում է կամ ընկալվում է որպես համաձայնություն, որպես պատասխան չունենալ ու ոմանք դա ընդունում են որպես փաստ դիմացինի արտահայտությունները եւ դա քիչ անց արդեն դառնում է իրողություն։ Բացի այդ նկատեցի, որ նաև Իրանի որոշ հակադաշնակցական շրջանակներ, որոնք տասնյակ տարիներ է ինչ ապազգային աշխատանքներով տարված պարակտում են ստեղծում համայնքի մեջ, իրենց շեֆի վերջին հայտարարություններից այդպես գերագույն հաճույքը զգալով սկսել են դա տարածել ոչ միայն հայերենով, այլ նաև պարսկերենով են թարգմանել եւ ամենուր տարածում են։ Հետևաբար ես կարծում եմ անհրաժեշտ է ինչ-որ բացատրություն տալ, պարզաբանել, թե ինչքան է իրողության համապատասխանում կապիտուլան թողատուի հայտարարությունները, արդյոք դրանք նույն մանիպուլյացիաներ չեն, ինչ-որ ինքը մի սովորություն է ունեցել կատարելու, մարդկանց ստելու, խաբելու եւ սուտը որպես իրականություն մարդկանց հրանցնելու։ Նաև կարելի է ոմանց մոտ հարց առաջանալ, լավ, դա ինչպես դու պատասխանում Միացյալ Նահանգներում նստած, վերջնաշվով վերջի մարդը, որ կարող էր պարտականություն ուներ պատասխանելու այդ կապիտուլան թողատուին, հավանաբար նախկին իրանահայ համարվող այսօր Ամերիկայում բնակվող քաղաքացի կարող է լինել, մի հայ կարող է լինել։ Գիտեք, սա պարտավոր եմ ես պատասխանել, որովհետև Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները ինչ-որ կերպով նաև վերադառնում է ինձ եւ նրա թիրախում նաև ինչ-որ կերպով կարող եմ հայտնվել նաև ես։ Ինչու եմ սա ասում, որովհետև ովքեր ինչ ճանաչում են գիտեն, որ դեռ Իրանում եղած ժամանակ, մոտավորապես ասենք 15-16 տարի առաջ, ես այնտեղ ստեղծել եմ մի փոքր լրատվական հարթակ, պարսկերենով ասած Դիդեբան է Արմենստան անունով, հայերենով եթե թարգմանենք հայաստանյան մոնիտորինգ գուցե լինի թարգմանել, որտեղ Պարբերաբար տեղադրում են պարսկերենով լուրեր, վերլուծություններ, որոնք հիմնականում իմ հեղինակած հոդվածներն են, վերլուծություններն են Հայաստանի իրադարձությունների մասին։ Իհարկե, ժամանակին շատ ավելի ակտիվ էի, ուրեմն ինտերնետային կայքեջ էլ կար, կայքեջը հիմա մասամբ ակտիվ չէ եւ Միացյալ Նահանգներ փոխադրվելուց հետո դա ժամանակի սղության պատճառով հիմնականում սահմանափակվել եմ Telegram-յան ալիքով եւ հիմնականում լուրերը Telegram-յան ալիքում եմ տրվում, երբեմն ավելի ակտիվ եմ, երբեմն ավելի քիչ ակտիվ եմ, ամենայն դեպս պարսկերենով այդ ակտիվությունը ցուցաբերում եմ։ Մոտավորապես 3-400 թե 500 հոգի հետևորդներ կան այդ Telegram-յան ալիքով, բայց կարևորն է, որ այդտեղ փորձագետներ են մեծ մասը, ովքեր ինչ ճանաչելով տարիներից ի վեր միացել են, տեղեկություններ են ստանում Հայաստանի մասին, նաև կան նախկին դիվանագետներ, ովքեր Հայաստանում պաշտոնավարել են, ովքեր նաև հետաքրքրված են Հայաստանի հարցերով։ Հետևաբար այդ Telegram-յան ալիքը աշխատում է։ Նիկոլ Փաշինյանի հիմնական թիրախում հիմնականում Իրանի հայ-օղկական դաշնակցության կառույցն էր, դրան կից աշխատող հայ դատի հանձնախումբն էր, բնականաբար ու նաև հուսք հաստատությունը, ովքեր ծանոթ են Իրանին, գիտեն, որ հայ դատի հանձնախումբն է, որ աշխատանք է տանում հայկական հարցերի ուսումնասիրության շուրջ եւ բավական արժեքավոր աշխատանք է տարել իր հիմնադրման օրից մինչեւ այսօր հայ համայնքը նաև Իրան հայկական հարցը հայ դատը ներկայացնելու պարսիկ հետևորդների։ Ուրեմն իմ վերլուծությունները շատ հաճախ նաև նրանք, որոնք վերջնաշրջան տեսակետը կիսում են իմը, նաև հրապարակվում է, ասենք հայ դատի հանձնախմբի թե Telegram-յան ալիքում, թե Facebook-յան էջում, թե իրենց կայքում եւ բնականաբար դա այդ միջոցով նաև հասանելի է դառնում։ Ես կարծում եմ, եթե ինչ-որ հոդված հրապարակվել է, որոնց Նիկոլ Փաշինյանն ակնարկել էր իր այդ հարցազրույցի ժամանակ, դրան եթե պետք է ասեմ մեղավորություն ինչ-որ կերպով նաև վերադառնում է ինձ, իհարկե ոչ թե մեղավորություն, այլ ես պիտի փորձեմ հիմնավորել, որ մենք ճիշտ ենք անում, որ այդպես ենք վերաբերվում։ Հետևաբար ես
Ին վրա վերցեցի այդ պարտասարատականությունը, գոնե իմ բաժնով, այն մասը, որ ինձ է վերաբերում, անդրադառնալ, բացառություն տալ եւ պատասխանել կապիտուլանտի կատարած հայտարարություններին։ Իսկ ինչ վերաբերում է, մի բան էլ ավելացնեմ, հետո ասեմ հայտարարության։ Ուզում եմ ասել, որ սա ուղղակիորեն իմ նախաձեռնությունն է։ Այն հայտարարությունները, որոնք այստեղ ես կանեմ, խոսքերը, որ այստեղ կան, չի բացառապես իմ անհատական տեսակետներն են։ Ես որևիցե մեկի խոսնակը չեմ, Հայաստանում գտնվող որևէ կառույցի, Հայդատ, Հայ-Հողական դաշնակցություն, որևէ կառույցի խոսնակը չեմ համարվում, իմ խոսքերը որևիցե մեկի հետ համադրված չեն, ես պարզապես փոխանցում եմ իմ տեսակետները, իմ մտքերը, այն ինչ որ մտածում եմ այս թեմայի մասին։ Հնարավոր է, որ այս տեսակետների որոշ բաժինը նաև համընկնի նրանց տեսակետներին, եթե կկիսեն, հետո հավանաբար նաև կփորձենք միասին կփորձեն նաև իմ տեսակետները տարածել։ Այլապես ուզում եմ ասել, որ ինչ որ հնչում այստեղ բացառապես իմ անձնական տեսակետն է։ Նաև եթե որևէ անհատի անուն է հնչում այստեղ իրանցի գործիչների, ես որևէ մեկի գործունեությունը քննարկելու նպատակ չունեմ, դրական կամ բացասական գնահատական տալու նպատակ չունեմ։ Ուղղակիորեն ես միայն եղելությունն եմ ուզում ներկայացնել, որ հիմա մի քիչ որ առաջ գնանք, պարզ դառնա ինչ է։ Կփորձեմ նաև հնարավորինս կարճ խոսել, որպեսզի ձանձրացուցիչ չլինի այս զրույցը։ Սկսեմ ավելի կարճ թեմայից, հետո անցնեմ երկրորդ թեմային։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը առաջին հերթին խոսում է այն մասին, որ իրեն մեղադրում են սորոսական լինելու մեջ, եւ հետո որպես փաստարկ ծիծաղալու բան ասում է, որ նոր բառ են գտել սորոսական, ասում է, որ մեր կառավարությունը սորոսական է, Իրանում զգայունություն առաջացնելու համար այդպիսի հայտարարություն են կատարում, հետո հակահարձակման է անցնում եւ ասում է խորհրդարանում քննարկում ենք ունեցել եւ պարզվել է, որ երկիր մեդիան ամենաշատ ուրեմն դրամաշնորհներն է ստացել ուրեմն Սորոսի հիմնադրամից, հետեւաբար նրանք ավելի շատ սորոսական են։ Ես ուզում եմ ասել, եթե երկիր մեդիան գումարը ստացել է, լավ է արել, շատ լավ է արել, որ ստացել է։ Ինչու եմ ասում լավ է արել, ունեմ դրա համար հիմնական պատճառը եւ պատճառն է, որ հիմնականում խնդիրը այն չի, թե դու գումար ես ստանում, որտեղից ես ստանում։ Կարևորն է, որ այդ գումարը դու ինչ նպատակի ես ծառայեցնում։ Եթե այդ մի քանի հազար դոլարից գումարի մա հստակ չեմ հիշում, թիվը չասեմ, որ ասենք երկիր մեդիային տրամադրվել է Սորոսի բաց հասարակություն հիմնադրամի կողմից ժամանակին երկիր մեդիայի հիմնադրման եւ աշխատանքների համար, եթե դա ծառայեցվել է հայրենասիրական գաղափարների տարածման համար, եթե դա ծառայեցվել է Արցախը ունենալու, Արցախը պահելու գաղափարը քարոզելու համար, եթե դա ուրեմն քարոզվել է օգտագործվել է հայ դատի աշխատանքների ուղղությամբ, եթե դա օգտագործվել է հայ ընտանիքի եւ հայ եկեղեցու հիմքերը ամրապնդելու ուղղությամբ եւ չի օգտագործվել ընդհակառակը հայ եկեղեցու եւ հայ ընտանիքի հիմքերը խարխլելու օգնությամբ, ինչպես մյուսների դեպքում է եղել, չի օգտագործվել մարդկանց հայրենասիրական զգացումներից դատարկելու եւ անհիմն խաղաղասիրական ժողովուրդների միջև անիմաստ բարեկամության գաղափարներով լցնելու, հայրենասիրությունը ուրեմն մեզանից հանելու, նաև չի ծառայել, ասենք, Արցախը մերը չլինելու գաղափարը տարածելու համար, ուրեմն լավ են արել, որ օգտագործվել են։ Առնվազն այդ գումարի այդ բաժինը ճիշտ նպատակի է ծառայել երկիր մեդիայի կողմից։ Լավ են արել, վերցրել են եւ օգտագործել են եւ գոնե այդ մեկ բաժինը ճիշտ նպատակի է ծառայել։ Եվ ես խորհուրդ կտամ Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպի մի օր Սորոս Պապիկին, անպայմանորեն նրան խորհուրդ տա այդ երկիր մեդիայի այդ փաստաթղթերը, որ հանել են հրապարակում են ամենտեղ, այդ փաստաթղթերը տա Սորոսին, Սորոսը դնի գրպանը, վերջին դատաստանի օրը, երբ որ կանգնեց Աստծո դատաստանի առաջ, այդ փաստաթղթերը ներկայացնի, հավանաբար Աստծո դատաստանի մոտ դրանք գուցե ինչ-որ տեղով որպես մեղմացուցիչ հանգամանք նկատի առնվեն իր գործած այդ բոլոր հանցանքների մեջ, գոնե այդ մեկը մի քիչ մեղմացուցիչ պարագա լինի որպես դրական աշխատանք եւ իր մեղքերից մի քիչ պակսի։ Սա ուղղակիորեն առանց որևիցե երգիծանքի եւ կատակի եմ ասում, սա ուղղակի իմ խորհուրդն է եղել, կարծում եմ դա մյուս աշխարհում վերջին դատաստանի օր հավանաբար կարող է Սորոսին օգնել այդ գումարը, որ հատկացրել է երկիր մեդիային։ Իսկ ինչ վերաբերում է այս կառավարության սորոսական լինելու մասին, կարծում եմ դրա մասին հիմնականում ընդհանրապես խոսել անիմաստ է, բոլորը դա գիտեն, դա օրվա պես պարզ է, օրվա լույսի պես պարզ է եւ բացատրության որևիցե կարիք չկա։ Նիկոլ Փաշինյանի խորհուրդ եմ տալիս վերջնի կարդա իր թիմակիցների բարձր պաշտոնների նշանակված իր կուսակիցների, նաև պատգամավորական մանդատ ստացած իր խմբակցության անդամների, շատերի խոշոր մասի ուրեմն կենսագրականները եւ հետո ինքը դատի թե իսկապես նրանք սորոսականներ են, թե ոչ։
մի հատ վերցնի ընթերցի ազգային խորհրդի ազգային անվտանգության ուրեմն խորհրդի քարտուղարի, նախկինում ազգային ժողովի խոսնակի, այսօր արտաքին գործերի նախարարի, այսօր ազգային ժողովի փոխխոսնակի, կենսագրականները, նաև բազմախորհուրդ պատգամավորներից մի խոշոր մասի կենսագրականներ եւ տեսին դրանք որտեղից ստացած դրամաշնորհներով, որտեղ, ինչ ծրագրերի շրջանակներում, ինչ թեմաների շուրջ են տրեյնինգ անցածնել ու հետո գա եւ խոսի ուրեմն սորոսական լինելու կամ չլինելու։ Կամ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես տեղյակ չէ իր թիմակիցների կենսագրությունների մասին, որ նման հայտարարություն է կատարում, կամ տեղյակ է եւ պարզապես ինչպես միշտ այս անգամ էլ ստում է։ Այս թեմայի մասին հենց այսքանը կարծում եմ բավարարենք եւ ինչ որ պետք է ասեի, ես արդեն ասացի։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է մեզ, որ մենք Իրանում, նաեւ ես, ասիկ իմ հոդվածներով ու նաեւ կառույցները, որոնք այնտեղ աշխատում են, Հայաստան դաշնակցությունը, Հայ դատի հանձնախումբը, ուրեմն պարսկերենով հոդվածներ են հրապարակում եւ այդպիսով սխալ տեղեկություններ տալով հարվածում են, ասենք Հայաստանի պետականության։ Ինքը իրեն դնում է հավասարեցնում Հայաստանի պետականությանը, եթե իր դեմ որից է խոսքը ասում, ուրեմն դրանով Հայաստանի պետականությունն է վտանգի տակ առնվում։ Ես մեկ պարադոքս էստեղ ասեմ, որպեսզի այդ խնդիրը պարզ դառնա։ Եթե կա անձնավորություն, եթե մենք բոլորս բնականաբար, ովքեր Հայաստանից դուրս են գտնվում, իրանահայ են, կամ Իրանում են ապրում, բոլոր իրանահայերը, բոլորս գիտենք, որ այսօր Իրան-Հայաստան հարաբերությունները չափազանց կարևոր են բոլորիս համար եւ պետք է ամեն գործ անենք, որպեսզի այդ հարաբերությունները ամրապնդվեն եւ դա ծառայեցվեն մեր Հայաստանի պետականության շահերի ուղղությամբ։ Իսկ եթե նկատեցինք, որ որևէ մեկ իր գործունեությամբ դեմ է գնում Իրան-Հայաստան հարաբերությունների խթանմանը, խանգարում է եւ իր սխալ քաղաքականությամբ, որտեղ գրած սխալներով թույլ տված սխալներով հակառակ ուղղությամբ է գնում եւ թապես հարվածում է այդ հարաբերություններին։ Հիմա ինչ պիտի անել։ Լռել, եթե նույնիսկ այդ անձնավորությունը Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձն, ասենք որտեղ վարչապետի զբաղեցնող անձն է, իրան պիտի թույլ տալ, որպեսզի սխալ քաղաքականություններով հարվածի Իրան-Հայաստան հարաբերություններին, որի ամրապնդում մեզ համար կարևոր է, թե ոչ ընդհակառակը պիտի փորձել բացահայտել եւ ասել, որ խնդիրը որտեղից է գալիս։ Եվ հիմնական այս ամբողջ խնդիրները, որ սկսվում է, որտեղից է գալիս եւ որտեղ է դրա արմատը, որպես հիմնավոր լինի դա կարգավորել եւ դա լուծել, դրա համար լուծում գտնել։ Նույն այդ հարցազրույցի համայնքային հանդիպման ժամանակ, ուրեմն Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ինքը որևէ ժամանակ Հայաստանը չի ներկայացվել հակաիրան դավադրությունների մեջ։ Ես հույսում եմ, որ այդպես է, բայց գիտեք, փաստերը դա չեն վկայում, փաստերը այդ մասին չեն խոսում։ Դրա հակառակն են ապացուցում, հատկապես Նիկոլ Փաշինյանի իշխանության գալից հետո։ Դուք պետք փաստերով խոսեմ, ես նախորդ լայվերի ժամանակ միշտ էլ ասել եմ, սիրում եմ փաստերով խոսել եւ փաստեր ներկայացնել։ Լոզունգներ տալու, ինչպես Նիկոլն է անում, ես սովորություն չունեմ։ 2018 թվական հունիս, եթե չեմ սխալվում, 8 թե 9 Հայաստանում վարչապետի պաշտոնը զբաղեցնելուց ընդամենը 1 ամիս անց Նիկոլ Փաշինյանը Երևանում սելֆի անում Իրանի ամենակարկառուն կին ընդդիմադիր ներկայացուցիչներից մեկի հետ, որը արտասահմանում է բնակվում։ Կրկին ուզում եմ հիշեցնել, սկզբում ասացի, ես մարդկանց գործունեությունը չեմ քննարկում, չեմ ասում լավ կամ վատ, գնահատականներ չեմ տա, ես երևույթ եմ ուզում նկատել նայում եւ հարցերի նայում եմ Իրանի պետության եւ կառավարության դիտանկյունից։ Հանդիպում է ունենում, սելֆի է անում եւ իր Facebook-յան էջում գովասանքի խոսքեր է գրում տվյալ կին գործիչի հասցեին։ Ու իրեն թվում է, թե դա Իրանում չեն նկատում, այսինքն չեն տեսնում, որ ինքը գնացել է Իրանի ամենակարկառուն կին ընդդիմադիր գործիչի հետ սելֆի անում, նկարվում է եւ այդպես գովասանական խոսքեր։ Միակ ինքը սելֆի նկարը չէր դրադրելի կայքեջում, միգուցե մտահոգությունից, բայց դե այդ կինը ինքը իր Facebook-յան էջի մեջ դրել էր ու դա տարածվեց, ամենտեղ էլ կարող եք գտնել։ Գիտեք, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է դու գնաս Ալեքսեյ Նավալնիի հետ կանգնես սելֆի անես, հետո քո Facebook-յան էջում նրա մասին գովասանական խոսքեր գրես ու հետո հույս ունենաս, որ ասենք Պուտինը քեզ կընդունի, լավ կընդունի ու հետո հավակնես, որ ես ասենք Ռուսաստանի դեմ որևէ դավադրական աշխատանքների մեջ չեմ ներքաշվում։ Անցնենք առաջ։ Մի քանի ամիս անց նույն իրենց խմբակցության պատգամավորը խորհրդարանում կանգնում է հարևան երկրին, կոչում է տոտալիտար, ավտորիտար իշխանություն։ Նույն անձնավորությունը, որ հիմա իրենց խմբակցության քարտուղարն է ազգային ժողովում, ներկա գումարման խորհրդարանում։
Ասենք առաջ հոկտեմբեր, եթե չեմ սխալվում։ Բոլտոնը գալիս է Երևան եւ Երևանում իրեն հարթակ է տրամադրվում, որպեսզի ամենաթունդ, ամենահակաիրական հայտարարությունները կատարի հենց ուղղակի հարևան երկիր Հայաստանից Իրանի հասցեին պատժամիջոցները խստացնելու Հայաստանի դեմ, Իրանի դեմ օղակը սեղմելու եւ չբացառում նաեւ ասենք Հայաստանին այդ օղակի մեջ ներառելու համար։ Սրանք բոլորը տեղի են ունենում իշխանապողությունից ամենը դեռ 1 տարին չլրացած։ Այդուհանդերձ Իրանը չափազանց բարի է գտնվում այս մարդու հանդեպ 2019 թվականի փետրվարին նրան հրավիրում է Իրան, ամենաբարձր մակարդակի նրան ընդունում է, ու իր գլխի հետևում փակցվում է պաստառ Արցախը, Հայաստանը եւ վեճ։ Ես ձեզ ասել եմ եւ ասում եմ, այդ պաստառը միայն Իրանահայ համայնքի կողմից փակցված չէր այդտեղ, այդ պաստառը նաեւ Իրանի իշխանությունների կողմից էր Նիկոլ Փաշինյանին հասկացնելու համար, որ Արցախը նաեւ իրենց համար կարեւոր է եւ պիտի զգուշանա, որտեղ այդ ժամանակվանից արդեն խոսվում է թե ինչ է տեղի ունենալու եւ ինչ են ձգտելու այս իշխանությունները։ Եվ ուզում էին իրեն падգամ հղել, որ Արցախը Հայաստանը եւ վեճ եւ դա նաեւ Իրանի դիտանկյունից է այդպես եւ փորձիր որ այդպես լինի եւ աշխատիր եւ մենք քոթիկոքի կանգնենք, քանի որ ամենաբարձր մակարդակում իրեն դիմավորեցին։ Բայց ցավոք սրտի հասկացող չեղավ, ու այս քայլերը սկսեցին շարունակվել։ 2020 թվականի հունվարին իրանցի բարձրաստիճան մի գեներալ մահափորձի է ենթարկվում Միացյալ Նահանգների կողմից։ Ամբողջ Իրանի բարեկամ դաշնակից երկրները հարևաններ արձագանքում են, նույնիսկ Ադրբեջանն է արձագանքում։ Հայաստանը չի արձագանքում, մեկ շաբաթ լռում է, որովհետեւ արձագանք չկա Հայաստանի կողմից։ Փոխարենը վարչապետը լեռնագնացչալ է գնում Բարսունքից այսպես տիպերի մեջ մտնելով խաղաղության, իբր Իրանի ու Ամերիկայի միջև միջնորդություն կատարելու առաջարկ է ներկայացնում, որ պատրաստ է միջնորդի դեր կատարել։ Ու այնքան իրավիճակը սրվում, որ Իրանի արտաքին գործերի նախարարը էլի Հայաստանի իշխանություններին փրկելու համար, ասեկոսեների տեղ չողնելու համար, ուրեմն ինքն է կապվում Զորաբնացականյանի հետ եւ ինչ-որ կերպով այդ դա ձևակերպում է ստեղծվում, որպեսզի ինչ-որ անդրադարձ գոնե Իրանի կողմից լինի այդ դեպքի կապակցությամբ։ Կրկին ասում եմ, ես մարդկանց գործնական մասին գնահատական չեմ տալու։ Լավ են, վատ են, ես ամբողջ միայն եղելությունն եմ ներկայացնում։ Սա ընդամենը 2020 թվականի հունվարին է եղել։ Ասում ենք առաջ մի քանի ամիս անց արդեն հրապարակ է դետվում Թել Ավիվում կամ Իսրայելում Հայաստանի դեսպանատուն բացելու հարցը։ Առանց որևիցե հիմնական պատճառ ունենալու, այն դեպքում երբ ենք դեսպան ունենք, հարաբերություն ունենք, որևիցե մեկը այդ հետ գործ չունի, Իրանի մոտ ոչ մի զգայունություն դա չի ստեղծում։ Ու միանգամից Հայաստանի իշխանությունները որոշում են դեսպանատուն բացել։ Իրանը տարբեր լեզվով, տարբեր միջոցներով հասկացնել է տալիս, որ մի արեք այդ գործը։ Դա մեր ձեռքերը փակելու է ձեզ օգնելու հարցում։ Դա մեր ներքին լսարանը զգայունություն է ցուցաբերելու այդ հարցի կապակցությամբ։ Զգուշավոր եղեք, այդ ձեզ պետք չի ընդհանրապես այդ շենքը։ Մի արեք, գոնե հիմա մի արեք, բայց լսող չկա, ուղղակի պատերազմից 2-3 շաբաթ առաջ գնում են դեսպանատան շենքը բացում են։ Դեսպանատան շենք, որը մինչև մի քանի ամիս առաջ առանց դեսպանի էր մնացել, դեսպանը նույնիսկ չկար։ Մի հատ ընդհանրապես աղյուսի շենք էին բացել եւ դրանով անվստահություն էին ստեղծել իրեն հարևան երկրի մոտ։ Պատերազմն է սկսում, պատերազմի շրջանում դեռ մինչև այսօր անպատասխան մնացած հարց է։ Արդյոք Իրանը օժանդակության դիմում կատարել էր Հայաստանին, առաջարկել էր Արցախի օդը փակել ԱԹՍ-ների դիմաց։ Դա անպատասխան մնացած հարցերից մեկն է։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանը երեք հարցազրույցի ժամանակ մի քանի հարցեր հնչեցրեց։ Ես ուզում եմ այդ հարցն էլ ավելացնել այդտեղ այդ անպատասխան մնացած հարցերին։ Արդյոք նման դիմում եղել է թե չի։ Եթե չի եղել, ասեք չի եղել, հերքեք, ասեք չէ, որից է դիմում Իրանի կողմից չի եղել։ Բայց եթե եղել է, ինչու է մերժվել։ Ինչ պատրվակով է մերժվել։ Ինչից եք վախեցել, որ մերժել եք։ Այդ մերժելու պատճառով քանի հայ երիտասարդ է զոհվել ձեր սխալ քաղաքականության փոխարեն եւ հարևան Իրանին անտեսելու փոխարեն պատճառով։ Ու արդեն վերջի դեպքին ենք ասում։ 2020 թվականի դեկտեմբերին մեր ուժերը միանգամից առանց որևէ կրկին հիմնավոր պատճառ ունենալու Սյունիքի Որոտանի հատվածում նահանջում են Նիկոլ Փաշինյանը ասում է դա աղետից խուսափելու համար եմ դա արել ես դեռ չեմ հասկանում թե այդ աղետը ինչ է եղել եւ ինչի մասին է խոսում ինչ աղետի մասին էր երբ հրադադարի հստակ պայմանագիր կար հրադադարի պայմանագրում հստակ գրված էր որ ուժերի որևիցե տեղաշարժ չպետք է լինի պետք է կանգնած մնան իրենց տեղերում ինչ պատճառով այդ նահանջը տեղի ունեցավ ինչու հատկապես այդ տարածքի այդ մեջպետակ այդ տեղի ունեցավ այն տարածքում որտեղից ասում էր Իրան-Հայաստան միջպետական ճանապարհը Միթե չգիտեիք, որ այդ նահանջը կատարելով այդ ճանապարհը
քանի անգամ արդեն սկսելու է անցնել Ադրբեջանի հողի մեջից։ Եվ Ադրբեջանը այդ տարածքը չի վերցնելու, ասենք այդտեղ ցորեն ցանի, եթե չգիտեմ աղավնի պայտը ցորեն դնի աղավնի կտուցի մեջ ուղարկի որպես խաղաղության падգամաբեր ձեզ համար։ Դա չի անելու, շատ բարձր որ Ադրբեջանը այդտեղ ուզում էր ուրիշ նպատակով, դուք գիտեք ինչի համար էր ուզում։ Գիտեիք Եվ հիմա պես ասած, պես հիմարի տեսք ընդունելով, ասում եք, դե լավ մենք չգիտեինք, մոռացանք պայմանավորվենք նաև Իրանի բեռնատարների մասին, երբ ճանապարհը հանձնում էինք հայկական փոխադրամիջոցների մասին պայմանավորվեցինք, թույլ սխալվել ենք, մոռացել ենք իրանական փոխադրամիջոցների մասին պայմանավորվենք։ Գիտեք, դուք մեզ ինչի տեղ եք դնում։ Այդ ճանապարհից իրանական փոխադրամիջոցներն են անցնում ու հայկական, ինչպես կարող է դուք մոռանաք, որ նաև այդտեղից պիտի անցնի իրանական փոխադրամիջոցները ու ուրեմն չեք պայմանավորվել այդ մասին։ Ինչու ես չկարծեմ, որ այդտեղ իսկապես դավաճանություն է տեղի ունեցել, այդ Միքայելը միտումնավոր է եղել։ Դուք ներքաշված եղել եք եւ ներքաշված եք հակաիրան դավադրությունների մեջ, այն դավադրություններ, որոնք փորձում են Իրանի դեմ օղակը սեղմել։ Դուք փորձեցիք դա անել, բայց մենք մեր հոդվածներով, հենց հայապական դաշնակցությունը, հայ դատի հանձնախումբը, ես եւ իմ շատ իմ նման մարդիկ իրենց գրած հոդվածներով, տարբեր ալիքներում իրենց կատարած հարցազրույցներով, նյութերով, որոնք հրապարակեցին, ձեզ կանխեցին։ Դուք կանխում եք, թե դուք հիմա հրաժարվում եք ձեր ասածից, հետ եք նահանջում, որտեղ մենք ձեզ պարտադրեցինք այդպես անեք։ Դուք հիմա հրաժարվում եք, ասում եք, մենք այդպիսի բան չենք արել, չունենք մեր ծրագրի մեջ, քանի որ մենք ձեզ պարտադրեցինք, բացահայտեցինք, այնքան խոսեցինք, ասեցինք, որ դուք հիմա պարտավոր եք ասեք, որ չընդհանրապես չկա եւ հրաժարվեք այդ մտքից։ Գոնե այդքանով մենք մեր խղճի մոտ հանգիստ ենք մնալու, որ մենք Սյունիքը փրկելու համար մեր բաժինը կատարեցինք, այնը որ կարող էինք կատարեցինք, ստեղծվեց իրավիճակ, որ Իրանը սկսեց զգայուն դառնալ այս հարցի մասին եւ հիմա զգայուն է։ Իհարկե, ես վիճակը պայթյունավտանգ եմ համարում, քանի որ կրկին ձեր ապիկարության պատճառով փոխարեն Իրան-Ադրբեջան լարվածությունը, որը մեզ խիստ պետք է այս պահին, այսինքն որից է մեկը դեմ չի, եւ շատ պարզ է, որ մենք պիտի փորձ անենք, որ այդ լարվածությունը պահպանվի հօգուտ Հայաստանի շահերի եւ ընդդեմ Ադրբեջանի, եւ ինչքան հնարավոր է փորձենք Իրանին քաշել մեր կողմը, բայց պիտի հասկանանք, որ այդ լարվածությունը չպետք է բերենք մեր սահմանի, մեր դռան մոտ անենք, այդ լարվածությունը պիտի տանենք Իրան-Ադրբեջան սահմանի մոտ անենք, խելացի երկիրը դա կաներ, ոչ թե այդ լարվածությունը կստեղծենք մեր սահմանների մոտ, ոչ թե ասենք գվեստեինք, բենզին գլստեինք մի կրակի վրա, որը վառված է մեր դռան առաջ, մտածելով դե լավ մեր հարևանները կռվում են, բերենք բենզին լցնենք իրենց թողեք կռվեն մի քիչ ավելի շատ։ Գիտեք, սա է իրավիճակը այսօր, եւ այս վտանգի առջև ենք մենք կանգնած, ու դեռ հիմա դուք չեք գիտակցում ինչ եք անում։ Ես կրկնում եմ, ես պարսկերեն հոդվածներով գրել եմ, գրելու եմ եւ գրում եմ եւ շարունակելու եմ գրել։ Բացահայտելու եմ կապիտուլան թողատուի բոլոր ծրագրերը, ինչ որ իմ կարծիքով ճիշտ է։ Ես այս փաստերը բերեցի, այս փաստերը ինձ համար բավարար են հավատալու համար, համոզված լինելու համար, որ նա կապիտուլան թողատու է, որ նա ունի դավադրական ծրագրեր եւ Սյունիք հանձնելու ծրագիր, այո, ունեցել են եւ ունեն։ Իհարկե Սյունիքը հանձնելու մասին խոսում ենք, նպատակը դա չի, որ ասենք դանակը վերստելու են, Սյունիքի հետ հատվածը կտրեն, կարկանդակինման տան Ադրբեջանի։ Բնական է, որ վիճը խելացի մարդ այդպիսի բան չի կարող մտածել, չի պատկերացնել։ Միայն Նիկոլը կարող է այդպիսի բան պատկերացնել։ Բայց այն որ դուք հատված փորձելու եք տալ, հատված հող եք բացելու, որպեսզի Ադրբեջանը գա առաջ։ Հետո ենթահողեր եք ստեղծելու, որպեսզի նրանք գան ներկայություն դինեն Սյունիքում։ Ու հետո կամաց այդ տարածքը հայաթափելու եք, ու կամաց այդ հայացքը դառնալու ադրբեջանական ինչ-որ տեղին ունեցավ Նախիջևանի դեպքում, ասենք 20-րդ դարի սկզբում, դա նույնը տեղի ունենալու Սյունիքի դեպքում։ Եվ Ալիևը հստակ ասել է այդ մասին, հայտարարել թե իրենք ինչպես են գալու, ինքն էլ ասել, որ ես ռազմական միջոցով չեմ մտնելու այդտեղ, տանկերով չեն գալու Սյունիքը գրավենք։ Մենք քայլելով են գալու, ավտոներով են գալու, գնացներով են գալու, բայց գալու են եւ այդտեղ տեղավորվեն եւ դուք հող եք պատրաստում նրանց գալու համար այդ միջանցքային ծրագրերի շրջագծում։ Ու մենք ճիշտ ենք ասում, որ դուք այդ ծրագրերը անում եք։ Ու մենք ճիշտ ենք ասում, որ դուք ներկայացված եք դավադրության մեջ։ Ու մենք ճիշտ ենք ասում, որ դուք այո Սյունիքը պատրաստվում եք հանձնել, բայց ոչ ձեր պատկերացած այդպես միանգամից հանձնելը։ Բարբերաբար, կամաց, բայց այն որ ենթադրվում է վերջնականքում հասնելն դրան դա լինելու է Սյունիքի հանձնվելը։ Դրա մեջ մի կասկածեք եւ մենք չենք կասկածում։ Կարծում եմ այսքանով պատասխանեցի այն ինչ որ պիտի ասեցի։ Ուզում եմ կրկնել եւ կարծում եմ այս բաժնում գոնե Թերանի մեր կառույցները նաեւ մեզ հետ համամիտ կլինեն։ Մենք որևիցե անգամ, որևիցե հայ աշխարհի որևէ կետում իրեն Հայաստանի պետականության դեմ որևէ քայլ ձեռնարկելու իրավունք չի տվել, չի տալու եւ իրավունք չունի տալու։
բայց Հայաստանի գործող իշխանությունը պետականություն չի համարվում։ Հատկապես եթե նա գործում է Հայաստանի պետականության շահերի դեմ եւ նրա ցանկացած քայլ ուղղված է Հայաստանի պետականության դեմ։ Եթե մենք լռենք, այդ տեսենք, այդ լռությամբ ենք ուրեմն հարվածում մեր պետականությանը։ Եթե մենք թույլ ենք տալիս, որ դու անես քո դավադիր քայլերը, մենք հարվածում ենք պետականության։ Այլապես դավադրիչ ծրագրերը բացահայտելով մենք ուժեղացնում ենք մեր պետականությունը, փորձում ենք փորձել մեր պետականությունը, փորձում ենք ամեն կերպ թեւոթիկուն կանգնել պետականությանը։ Այն թույլ չտալ այն ինչ որ կատարվեց Արցախի պարագայում, նաև տեղի ունենա, ասենք, Սյունիքի դեպքում։ Իսկ Իրանում գործող այդ շրջանակներին թող ասեմ ընկերներ, իզուր աշխատանք եք տանում։ Գիտեք, մարդիկ գիտեն թե Նիկոլը ով է, Իրանում բոլորը գիտեն թե Նիկոլը ով է։ Ոչ ձեր բացատրության կարիք ունի, ոչ էլ իմ կամ իմ ընկերների կամ իմ համախոհների։ Դուք նստեք 100 հատ Նիկոլի օգտին հոդվածներ տպագրեք, բան չի փոխվելու։ Ես էլ միլիոն հատ Նիկոլի դեմ հոդված գրեմ, էլի բան չի փոխվելու։ Նրանց քաղաքականությունը ոչ իմ հոդվածի վրայով է որոշվում, ոչ էլ ձեր այդպես տարածած անհիմն հերորանքների եւ լուրերի հիման վրա եւ կեղծ վարդագույն տպավորություններ ստեղծելու վրա է ձևավորվում։ Նրանք անտիրապետում են բոլոր իրավիճակին։ Ես մի անգամ գրել եմ մի քանի օր նախանցած օրը գրեցի, այսօր ուզեմ այստեղ կրկնել։ Նիկոլը, որ առավոտյան արտանում են նախաճաշում է, իր նախաճաշի բաղադրության մասին տեղյակ են թե Իրանի, թե Միացյալ Նահանգների, թե Ռուսաստանի, թե Թուրքիայի, թե Ադրբեջանի բոլոր գաղտնի ծառայությունները, հետախուզական ծառայությունները, մանրամասն մի քանի ժամ հետո տեղյակ են կամ ցանկության դեպքում կարող են տեղեկանալ։ Նույնիսկ իր ներկայացուցիչի չափը գիտեն, գույնը գիտեն։ Ուրեմն վստահ եղեք, որ իմ ասածով կամ ձեր ասածով չի, որ նրանք որևիցե բան են տարածում կամ հիմա եթե ինչ-որ բան լինի, պիտի մեղքը բարթեք ուրիշի վրա։ Դուք ձեր գործունեությանը նայեք։ Մի կարծեք, որ եթե դուք գնում եք կուլիսներում մի բան եք խոսում, հետո գալիս եք այսպես անմեղսունակի դեպք եք ընդունում, նստում եք հետո հայտարարություն եք կատարում, ոչ ոք չի հասկանում թե ինչ է կատարվել։ Լրջացեք մի քիչ եւ հասկացեք ինչ է կատարվում։ Մենք մեր աշխատանքը անելու ենք, մեր աշխատանքը ուղղված է Հայաստանի պետության շահերի ուղղությանը, շահերին։ Մենք զգտում ենք Հայաստանի պետականության հիմքերի ամրապնդմանը եւ անելու ենք ամեն բան դեմ գնալու համար այն ամեն ինչին, որը կխարխլի մեր պետականությունը։ Եթե դու դա նույնիսկ լինի Նիկոլ Փաշինյանը, նույնիսկ նրանից շատ ավելի մեծ ու ուժեղ մարդիկ։ Այսօր այսքանս էլի հետևորդներ, հուսով եմ որ ձեզ չեմ թանձրացնել, շնորհակալ եմ որ լսեցիք։